Զարմանալի գիտեք որն է այդ բողոքի ակցիայի մասնակիցների դեռ ապրող միամտությունը հիմա ապրելու տեղ չունի միջոց չունի սոված են ու հավելում է հավատացինք Նիկոլին ազգանունն էլ թուրքական ձև է հարմարացնում ու ասում է էլի խափեց այդ ապագա կա ապագա գորգորացողը գիտեք ինչ է մտածում է չխափվեինք այ քեզ բան Չասեք մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, խաբար չենք։ Ձեր հարցի լուծումը հենց իշխանության քաղաքականությունն է։ Պետություն կործանած, հողեր հանձնած, 5000 տղու գերեզման դրած իշխանության պարագայում սովորական է դարձել ամեն կորուստ։Ողջույն։ Մի քանի օր առաջ Երևանի հաղթանակ թաղամասի բնակիչները բողոքի ցույց էին անում քաղաքապետանի դիմաց։ Ասում էին, թե հողի խնդիր ունեն։ Իրենց սեփականության իրավունքը կառավարությունը խախտել է։ Զարմանալի չէ։ Այս կառավարությունը խախտել է այլ պետության, Արցախի հանրապետության քաղաքացիների սեփականության իրավունքը։ Մարդկանց իրենց տնից վտարել է եւ շարունակում է տեղահան անել։ Ոչ տուն է տալիս, ոչ ապրելու տեղ։ Այնպես որ զարմանալի չէ, բայց զարմանալի գիտեք որն է։ Այդ բողոքի ակցիայի մասնակիցների դեռ ապրող միամտությունը։ Ասում են 2021 թվականի արտահերտ ընտրություններից առաջ հրավիրեցինք Հրաչյա Հակոբյանին, քանի որ իրեն 2018 թվականին ընտրել էինք դեպուտատ։ Ասում են չեկավ։ Ասած դուք եկեք, ինձ մոտ ավելի հարմար է։ Գնացինք։ Ասած կլուծենք ձեր խնդիրը։ Սկիչել գնում ժողովրդի հետ հանդիպման, ասում է դուք եկեք։ Հրաչյան ասում է ձեր հարցը կլուծենք, բայց հիմա չենք հասցնի, արտահերտ ընտրություններ են։ Եկեք դրանից հետո լուծենք։ Ասում են մենք էլ գնացինք, ասացինք ժողովուրդ, եկեք ընտրենք ԿՊ-ին, որ մեր հողերի հարցը լուծի։ 65% ձայն է տանում հաղթանակ թաղամասից ԿՊ-ն։ Հետո գնում են ընտրություններից հետո նույն Հրաչյայի մոտ, գնում գալիս են ու այ քեզ բան, չի լուծվում։ Պարզվում է մարդկանց ափաշքարա խապեցին։ Իհարկե ես զարմանում եմ, որ մարդիկ զարմանում են, որ իրենց խնդիրը չի լուծվել, որ այս իշխանությունը իրենց խապել է։ Այս մարդիկ տեսել են, որ իշխանությունը հողը հանձնել, 100,000 հոգու սեփականության իրավունքը խախտել է, բայց ընտրել են այդ հողեր հանձնած իշխանությանը, որ իրենց հողերը իրենց տա։ Ախր այ ժողովուրդ ջան, ձեր աչքերով տեսակ, որ նա թշնամուն է հող տալիս, ոչ թե իր ժողովրդի։ Ձեր աչքով, ձեր մաշկի վրա տեսել ու զգացել եք 2018-ին իշխանության գալուց ինչեր էին ասում, ինչեր պետք է անեին, որ մեկ արեցին, արագաչափեր հաներ, կարմիր գծելել, եսիմինչ, բյուջեն եռապատկենք, թալանած փողերը հետ կբերենք, սաղդ լավ կապրեք, որ մեկ արեցին, այդ ամբողջ պատերազմի ընթացքում ասին հաղթում ենք պարտության տարան։ Ինչ ասին հակառակ եղավ, այդքանից հետո էլի գնացիք Հրաչի մոտ, էլի հավատալով ընտրեցիք, բնական է խապվեցիք ու հիմա նոր ասում եք այլևս ոչինչ, ոչնչի չենք հավատում, ինչ ասես սպասել է։ Հարցում ենք անում, Միկին ասում է ունի 8 երեխա, որոնց հետ Արցախից է փախել, քանի որ իր երկու տները, անասունները, հողերը Փաշինյանը նվիրել է թշնամուն։ Հիմա ապրելու տեղ չունի, միջոց չունի, սոված են ու հավելում է հավատացինք Նիկոլին, ազգանունն էլ թուրքական ձև է հարմարացնում ու ասում է էլի խափեց։ Նա փախել եկել է, բայց դրանից հետո հավատացել է ու գնացել ընտրել է։ Ու սրանից հետո զարմանում ենք, որ այս վիճակում ենք։ Մեղադրում ենք ընդդիմությանը, արևմուտքին, ռուսին, վրացուն, որ այս վիճակում ենք։ Բոլոր նրանց, ովքեր ասում են, այս անգամ էլ հավատացինք ապագա կա կարգախոսին, բայց խաբվեցինք, այդ ապագա կա ապագա գորգորացողը, գիտեք ինչ էր մտածում։ Էջ խաբվեինք, այ քեզ բան։ Որ ձեզ բերեցին, ներկացրեցին աներձակ Հրաչին որպես դեպուտատի թեկնածու, որևէ մեկը մտածեց, այս ում եմ ձեն տալիս, որ հիմա էլ ասում եք խափեցին։ Եթե այդ մարդուն միշտ տեսել էիք սերիալի մեջ երրորդական դեր խաղատլուց, բերեցիք առաջին պլան, որ ինչ աներ։ Փաստորեն այն, որ ուրիշները մնացել են անտուն, ուրիշների հայրերը, զավակները, եղբայրները զոհվել են, անհետ կորել են, գերի են ընկել, հաղթանալ թաղամասի այդ բնակիչների համար հեչ։
իրենք դրանից հետո 65% ձայն են տվել իշխանությանը եւ միայն այն ժամանակ, երբ իրենց պրոբլեմը չլուծվեց, հասկանում են, որ խաբվել են։ Խաղողագործները սպառնում են մի քանի օրից ճանապարհ փակել։ Ասում են, մթերումը սկսում է, բայց պայմանագիր չունեն, կաճեցրել ենք, չգիտենք ինչ է լինելու, ու լուծումը ճանապարհ փակելն է։ Մի քանի օրից Արմավիրի Արարատի մայրուղիներ կփակեն։ Ասում են, հավատացինք, որ ապագա կա, ընտրեցինք։ Այս իշխանության օրոք ամեն տարի խաղողագործները ճանապարհ են փակում։ Ամեն տարի մյուս գյուղմթեր արտադրողները եւս իհարկե։ Իրենց գյուղերում էլի մեծ տոկոսով ձայն են տվել Նիկոլին 2 անգամ։ Բերքը վարի է գնացել իշխանության պատճառով։ Իրենք ձայն են տվել նույն իշխանությանը։ 3 տարի շարունակ իրենց քրտինքը գնացել կորել է, ստիպված խաղողը քաշած արաղ են դարձրել, բայց գնացել ընտրել են իրենց իրականում կեղեքած իշխանության ու ասում են խապվեցինք։ Խաղողը չասեք իշխանության ու ընտրության հետ կապ չունի, հենց ձեր ընտրած իշխանությունը կազմակերպել չի կարողանում, որպես կառավարություն ահավոր կազմակերպիչ է։ Ձեր կարծիքով ինչի՞ Քոչարյանի ժամանակ խաղողագործները փողոց չէին փակում, թե այն ժամանակ խաղող չէր աճում։ Կազմակերպում էին մթերումը, սպառումը, որ գալիս խոստում էին տալիս, անմիջապես անում էին, նաև իրենց մասին էին մտածում իհարկե, որ լավ լինի ամեն ինչ, բողոքի ցույց չանեք։ Սրանք ասում են թքած, հեչել չեն բողոքում, ոստիկանների փողերը բախի ենք ավելացրել, կճնշեն։ Հիմա ցույցերը կճնշեն, վաղներ կգնանք, թազա բան կխապենք, էլի ձայն կտանենք։ Ես եղբայրաբար եմ ընդունում խաղողագործներին, էլ հաղթանակ թաղամասի բնակիչներին, էլ տունը լքած եւ բռնի տեղահանված արցախցիներին, էլ եղբայրաբար եմ ընդունում, քանի որ տեսնում եմ գիտակցել են իրենց սխալը։ Ես եւ ասում եմ, որ ձեր խնդիրը կլուծվի այն ժամանակ, երբ հենց իրենք հեռանան իշխանությունից։ Չասեք մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, խաբար չենք։ Ձեր հարցի լուծումը հենց իշխանության քաղաքականությունն է։ Ժողովրդն ասում է, մենք այս իշխանությունից լավ բան չենք սպասում, սպասում ենք ամեն վատին, ոչ մի վատ բան անակնկալ չէ։ Մի քանի օր առաջ մեր երկրում տեղի ունեցավ խոշոր պայթյուն, Սուրմալուի պայթյունը, որի մասին կարծես մոռացանք։ Ինչու 16 զոհ եղավ, բայց այդքան անտարբեր անցանք, այլ պարագայում հակաիշխանական ցույցեր կսկսեին։ Բայց մարդիկ ծանր չտարան, որովհետև պետություն կործանած, հողեր հանձնած, 5000 տղու գերեզման դրած իշխանության պարագայում սովորական է դարձել ամեն կորուստ։ Մեր երկրում քաղաքացիների խնդիրների չլուծվելու անտարբերության այս մթնոլորտի պատճառը այն է, որ պատերազմից հետո իշխանությունը մնաց նույնը։ Եթե լիներ այլ իշխանություն, հանգիստ կպահանջեին թաղամասի բնակիչները հողերի սեփականաշնորում, մյուսները կպահանջեին չհանձնել աղավնոն, երրորդները կպահանջեին մթերումների հարց լուծել, սրանց պարագայում կա բողոք, բայց չկա հույս, որ խնդիրը կլուծվի։ Կարճ ասած, քաղաքապետանի առաջ բողոքի ցույց անող քաղաքացիները հարցնում են. մենք ընտրել ենք ապագա կան, ո՞ր է այդ ապագան, ո՞նց, չեք տեսնում ժողովուրդ, էս այդ ապագան, հարգելի քաղաքացի, իմ խապված ժողովուրդ, ապագան այսօրն է, առանց հողերի իրավունքի Հայաստան, առանց մեր տղերքի Հայաստան, ամեն օր սահմանները փոքրացող Հայաստան, կես տարում 40,000 արտագաղթող Հայաստան, սննդամթերքի երկնիշ տոկոսանոց աճ ունեցող Հայաստան, իր հողը սեփականացնել չկարողացող ժողովուրդ, բողոքող ժողովուրդ, սա այդ ապագան է։